20 տարիների ընթացքում Հայաստանի Հանրապետության անկախության շրջանին ես առաջի անգամ եմ տեսնում, թե ինչպիսի հրաշք քարոշչություն տեղի ունեցա, սկսել քարոշչությունից։ Երբևիցե չէր եղել, որ քարոշչությունը կարողանա այսպիսի մագարտակի հասնել, բոլորը կարողանային ասեին այն, ինչ ուզում էին, ընդդուք միջև երկնում գոտոցի ներքևարդարություններ անել, հա ներքից վարժ, ինչպես մեր հայրենադարձ երկրներն են ասում, իսկապես հայրենի քարոշչությունը և ապրեք բոլորս, և բոլոր հեռուստատեսությունները և մամուլը, քարքո պապիկ բոլորից, որ կարողացա հրաշալիորեն լուսաբանել, ընդ որում հիմնականում, հետևել եմ հիմնականում, բոլորին ձայն տալով, աշխատելով, հնարավորինս կողմնապահություն տանել, շատ կարևոր է, ինչ որ տեղի ունեցավ, նախ համարում եմ սա առաջին մեծ հաջողություններից մեկը այս 25 տարիների ընթացքում։ Երկրորդը, ես այդպես էլ մտածում էի այն ինչ արդյունքները, որ տեղի ունեցան, մտածում էի, որ այդպես էլ կլինի, որտեղ հասարակական դրամատուրգությունները գիտեի, ես շփվող մարդ եմ, մարդկանց հետ շատ եմ շփվում բարձրապես, սկսած սրճարաններից, վերջացրած վերջահմբագիր եմ, գնացող եկողներ և այլն, մտավորականություն, ջահելություն, այո, այդպես էլ պետք լիներ, եղել է այն, ինչը որ սպասելի էր։ Մի բան ինձ զարմացրեց, դա այն էր, որ այն, որ երկը հաղթարի շեմը և կանցի որորդարան, համոզված էի դրանում, բայց որ երկը դաշնակցունից ավելի ձայն դստանը, այդ մեկ ինձ համար անսովոր է շանդերբյասան, անսպասելի էր ավելի շուտ, որ դաշնակցունից ավելի ձայն ստացավ, մնացածը ինչպես տեքստում, ասեցի, սպասելի էր, սպասելի էր, և հանրապետական գուսակցության հաջողությունը և Ծառուգյան Գագիկի, այսպես ինչ եք կոչվում, Ծառուգյան Դաշինքի, այո, Դաշինքի այդ կանձային հավաքելը, դրանք սպասելի բաներ էին որ։ Լավ ընդրություններ էին այն իմաստով, որ հանրապետանում է, խորհրդարանում 4 գուսակցություններ կան, չգիտեմ Ծառուգյան Դաշինքը ինչ տիրք կընդունի, ինչպես կանի, բայց ասենք երկը միանշանակ ընդդիմադիր գուսակցություն է, և լավ է, որ խորհրդարանում ընդդիմադիր գուսակցություն կա։ Իսկ ՊՀԿ-ը միանշանակ ընդդիմադիր է։ Ասացի, չգիտեմ բհգն ինչ տիրկ կնդունի, բայց երկը, այո, ընդիմադիր է, բերևում է ինչ և քարոշությունից և բարքից իրենց, և լավ է, ազդեր ինչող ընդիմադիր գուսակցություն տա, շատ լավ է, լավ է նաև, որ գա կայուն մեծամասնություն հասկացողությունը, ժամանակին Հանրապետության նախագահը, որ ասում էր, երկրի գայունությունը նաև գալիս է նրանից, որ գայուն մեծամասնություն կաթե չկա։ Գա, խորհրդարանում ըստեղության գայուն մեծամասնություն։ Ես ենթադրում եմ, սա իմ ասած ենթադրությունը է, որ դաշնակցությունը և Հայաստանի Հանրապետական գուսակցությունը խորհրդարանում դաշինք կազմեն, ինչպես հիմա իրենք դաշինքի մեջ են, և ըստեղության գայուն մեծամասնությունը պես կամրապնդվի։